Պարոն Մինասյան, մանիպուլյացիաներից եք խոսում, բայց իրական մանիպուլյատորը ստեղ դուք եք, որովհետև ներկայացնում եք այնպիսի թվեր, որոնք իրականության հետ ընդհանրապես կապ չունեն, ու ներկայացնում եք այնպիսի գեղեցիկ տեքստով, որ հաճոյանակ որևէ մեկին, ում եք ուզում հաճոյանալ. Հիմա ես ձեզ բերեմ իրական թվերը. 16 թվականին ճամբարների առավելագույն լեցվածությունը եղել է 801 միլիոն մետր խորանարդ. 17 թվականին եղել է 699 միլիոն մետր խորանարդ. 18 թվականին 682 միլիոն մետր խորանարդ. 19 թվականին 766 միլիոն մետր խորանարդ. 2020 թվականին 667 միլիոն մետր խորանարդ. Եվ 21 թվականը 526 միլիոն մետր խորանարդ. Հիմա մեկ ուրիշ բանին առադառնամ. Եթե նմանատիպ լավ ջրառատ տարի ենք ունեցել 2017 թվականին, ինչի համար ենք 100 միլիոնով ավել ջրառ իրականացնել? Ես պատասխանում եմ ուղիղ Տիկին Մկրտչյանի հարցին. Արդյոք իրականում ուզում էին գումարներ աշխատեին, դրա համար էին այդքանակությամբ ջուր վերցնում? Միգուցե ես էլ պատճառը, բայց իրա ոչ, իսկ ես ձեզ ասեցի այն տվյալները, որը որ իրականում Հրազդան գետի ջրատվության պակաս թիվն ենք վերցնում. Հրազդան գետը, որ ուղիղ պակաս թիվ ա տվել. Մենք այդ կանխատեսումները ոչ թե հենց ընենց վերցելու այդ կանխատեսումներն արել ենք, այլ այդ կանխատեսումները մեզ տալիս ա հիդրոօթերևութաբանական մոնիտորինգի կենտրոնը, ինչի արդյունքում մենք կազմում ենք տարեկան պլանը, նաև հիմք ընդունելով մեր նախորդ տարվա կազմակերպած աշխատանքները, ու սխալ եք ներկայացնում նաև, պարոն Մինասյան, հեկտարները, 36,000 հեկտարի մասին, խնդրեմ, կարող եք բոլորդ YouTube-ներում, չգիտեմ, կայքերում բացեք, տեսնեք, որ մեկն է 36,000 հեկտարի մասին ստեղ ներկայացրել այդ տվյալ տարածքում? Նման բան գոյություն չի ունեցել. Այո, եղել են նկարած թվեր, որպեսզի վերցնեք այդքան ջուր. Այսօր կային իրական թվերը, որոնք որ ես ներկայացնում եմ, որոնք որ նորմաներով բաժանված և ռեժիմներով մատակարարվելու է ջրօգտագործող ընկերությանը. Ես խնդրում եմ, այն մեր մյուս գործընկերոջը, այն որ խոսում էր Հադրութի մասին, Ավետիսյան. Պարոն Ավետիսյան, ես սեպտեմբերի 28-ից եղել եմ ռազմիդաշտում. Ես նոյեմբերի 13-ին նոր հետ եմ վերադարձել. Երբ որ այն ժամանակ դուք վախենում էիք քարվաճառով մտնել, որովհետև երկու ճանապարհները ռմբակոծում էին, ես իմ անձնական մեքենայով վիրավորների և զոհվածների էի հանում քարվաճառից. Ես ինչ հանձնելու մասին եք խոսում, հիմա էլ Սևանի հանձնելու, ու պլյուս դրան ես չեմ ասել, որ մենք պարոն Մինասյան կբացառենք, ինքնելիս ճանաչելով նմանատիպ հայտարարություն արեց, եթե ուզում, այսինքն ում չեմ ճանաչում, ինչ պետք է ճանաչեի? Բանավեճի մի վերացեք, պարոն Մինասյան, ես ոչ մեկին չեմ վիրավորում, ինձ եմ վիրավորել, ինձ եմ վիրավորել, ես դրա համար եմ դրան ուզում առադառնամ. Չմոռանանք, որ իմ ընտանիքում ես առաջի պատերազմին կորցրել եմ հորեղբոր տղա, 14 թվականին այն դիվերսանտները, որոնք որ գնացին մեր գերիները հետ եկան տուն, իմ եղբորը սպանողներն էին, Մայոր Աբրահամյանի սպանողներն էին այդ ժամանակ, բայց մենք համաձայն ենք եղել, որ այդ նույն դիվերսանտները գնան ու մեր գերի ընկերները հետ գան տուն, նաև այս պատերազմին հորեղբորս թոռն է զոհվել, այդ ինչի մասին եք խոսում? Չհասկացանք, սաղը դարել եք հայրենասեր, մենք էլ ստեղ Սևան ենք ծախում, չգիտեմ ինչ ենք անում։ Մի հատ վերցեք հլը ուշադրություն դարձեք, թե մենք ինչքան ջուր ենք վերցնում, վերցեք ուշադրություն դարձեք այն տարիների համեմատ, երբ որ 20% է եղել սակավաջրությունը, ինչի համար եք այդքան ջուր վերցել? Այսօր 40-ից 60% սակավաջրություն կա, բայց ձեզանից ուզում ենք ուղիղ այն քանակությամբ, ինչքան որ գետը մեզ պատճառ չի դարձել։ Շնորհակալություն, ներողություն եք ասում, եթե… Քվեարկությունից առաջ, երբ որ կհայտարարեմ… Արգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, հանրային սպասումների մեջ ձևավորվել էր այն կարծիքը, որ խորհրդարանը աշխատանքը սկսելու է շատ արագ, խիստ կարևոր նախաձեռնություններով, և նաև սպասում էր քաղաքակիրթ բանավեճ։ Եվ քաղաքակիրթ բանավեճի սպասումները կարծես թե չի արդարանում։
բազմիցս լսում են վիրավորական արտահայտություններ ոչ հարիր հայ մարդու Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 3-րդ հոդվածում ասվում է որ մարդը Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն արժեք է եւ նաեւ նշվում է որ իր անոտարելի արժանապատվությունը իր ազատությունների եւ իրավունքների անխակտելի մասն է բայց 3-րդ հոդվածում չի սահմանափակում 23-ում էլ ասում է որ մարդու արժանապատվությունը անխախտելի է արգելի գործընկերներ ես չեմ հորդորում ի տարբերություն իմ գործընկերների որ համախմբենք համագործակցենք կարծում եմ բարձագույն բարերի իմաստ չկա ես չեմ գտնում որ պետք է մենք համագործակցենք ես գտնում եմ որ յուրաքանչյուրս պետք է աշխատի հանուն հանրապետության Եվ եթե այդտեղ կհամադրվեն մեր նպատակները, կստացվի այդ աշխատանքը։ Եթե կհակադրվեն, բնականաբար չի ստացվի։ Բազմիցս մեր գործընկերների կողմից վիրավորական արտահայտություններ են օգտագործվում, հատկապես պատերազմի հետ կապված։ Ես ուզում եմ հայտարարել, որ այս պատերազմում զոհված մեր զավակների, մեր եղբայրների և նրանց ընտանիքների առջև խոնարհվում ենք Եվ խոնարհվելու ենք։ Սակայն պետք է նաև ասել, որ այդ ընտանիքների մի մասը նաև ընտրել է իշխանությանը, եւ դա գաղտնիք չի։ Եվ ինձ համար զարմանալի է, որ մեր գործընկերներից ոմանք այդ մարդկանց 700,000, շուրջ 700,000 քաղաքացիներ, որոնց մեջ նշված է ընտանիքի անդամները, նաև անվանում են անհարիր բառերով։ Անվանարկում են եւ դա վերաբերում է այդ մարդկանց եւ ես զարմանում եմ թե դուք ինչու չեք ընդհատում ինչու չեք փակում ձեր ընկերոջ բերանը նման արտահայտության համար երկրորդը հայտարարվում է որ եթե այս իշխանությունը վերընտրվի մենք այս երկրից կգնանք ես երբեւե չեմ ցանկանա որ իմ որևէ հայրենակից երկրից հեռանա բայց այս խոսքերը ասելուց հետո պետք է նաև բացատրություն տալ։ Ինչու ենք շարունակում մնալ երկրում, երբ որ այո, օրինական ճանապարհով ընտրվել է այդ իշխանությունը։ Ասած իմաստը այն չէ, որ հեռանան երկրից, ասած իմաստը այն է, որ նման արտահայտություններ չարվեն։ Քաղաքական գործի չէ, իրավունք չունի նման արտահայտություններ արել։ Եվ նաև երբեք միասա երբեքը վերաբերում է բոլորիս, այդ թվում նաև քաղաքական գործիչներին։ Եվ այս իմաստով ես դիմում եմ բոլոր գործընկերներին։ Ձեզ նայելուց մի մտածեք, թե ձեզ է վերաբերում։ Նայում ձեր աչքերի մեջ եմ ասում, որ վստահ լինեք, որ իմ խոսքը, իմ խոսույթը ազնիվ է եւ վերաբերում է բոլորիս։